1948 այս արցանակությամբ կշարնագեն հայտնություն Հովաննու քիրքը, ասած էին 20-րդ գլխում 4-րդ համարը, բավական լայն բացատրություններ տվի, որովհետև ամենեն դժվար գլուխն է ինչպես ասի ասկի առաջ, և բավական համարները աստվածաբանական նաև հայեցողությամբ պետք է մոտենալ, որովհետև տարբեր եկեղեցականներ, եկեղեցիներ տարբեր ձևով կմեկնաբանեն, որովհետև ինչպես ասի շատ խրթին է մեջը, նյութեր կան, որոնք աջմիական նյութեր չեն։ Հազարամյա թագավորության մասին կխոսի, երբ բացատրեցի այսքան առաջ, հազարամյան, հազար տարին, սատանան պիտի քամվի, պիտի թատաբարտվի, այդ հազար տարվան մեջ, եթե նյութական իմաստով որոշ մեկնիչներ, եթե ընկալենք մեկնիչներում ասածները, կհասկանանք, որ հազար տարի են հետո Քրիստոսի երկրորդ կարուստը նաև պիտի կատարվի, նյութական իմաստով եթե պիտի առնենք, որ Քրիստոսի կարուստեն առաջ պիտի կատարվի այդ հազար տարի, բայց գսեր Քրիստոսի հետ թագավորեցին հազար տարի, անշուշտ ես կուզեմ նախքան 5-րդ և 6-րդ համարը անցնել, դարձալ 12-րդ գլխուն 5-րդ համարը, որտեղ թագավորության մասին կխոսի, գինը արու զավակ մտնավ 12-րդ գլխուն 5-րդ համարը, որ սահմանված էր հովվելու բոլոր ասկերը երկաթե մագանով, բայց գնոջ զավակը հափշտակվելով դարվեցավ Աստծո և անոր քահին մոտ։ Ուրեմն թագավորության մասին ակնարկություն մգա, և այդ գինը աստվածամայրն էր իր առաջին իմաստի մեջը, իսկ արու զավակը Քրիստոս ինքն էր, որ հափշտակվեցավ Քրիստոսի համբարձման խորհուրդը գար մեկնաբանության մեջ, մանավանդ եկեղեցվով հայրենում։ Ուրեմն հավիտենական թագավորության մասին, բայց մեկնիչները այս հավիտենական թագավորությունը կամ հազարամյա թագավորությունը դարձյալ երկու տեսություններով կբացատրեն։ Մեկը երկրային թագավորություն, որ Քրիստոս պիտի իջնե երկիր, և մյուսը երկնային թագավորություն, որ երկնային կյանքով, համակարգով այդ ճակատամարտը պիտի փանա սատանայի հետ, և հազար տարի թիվերու աշխարհի մեջը, ասկի առաջ խոսեցա, դասն ընդհանրապես ամբողջականության և հավիտենականության նշան է, և դուք գումարեցեք դասը անգամ դասը, մենք ունենանք հազար, իսկ եթե լայն իմաստով առնենք հազար տարին, պիտի հասկանանք Քրիստոս ամբողջական կերպով պիտի գա նոր երկիր մահաստատելու և կատարելու համար մերյալները և ողջերը այս պարագային, ուրեմն երկու տարբեր ճանապարհներով կարելի է հազարամյակը բացատրել։ Ես հիմա գանցնեմ մյուս նաև վկայության, որ 19-րդ գլխում 5-րդ համարն է Աստծո թագավորության հետ կապված, նայեցեք որ ինչ կսե, Քառնուկի հարսանեկան խրախճանքը, և քահեն ձայն մը եկավ, որ գսեր, քահեն, երկնային քահեն, օրհնեցեք մեր Աստվածը, բոլոր անոր ծարաներդ, թուք փոքրեր ու մեծեր, որ գվախնակ իր մեկ։ Գիտեստեք Աստծո թագավորությունը, որ հազար տարի պիտի տարածվի, այնտեղ ամեն տեսակի նաև երևույթները ներգային, մեծերը, փոքրերը, երեցները, հրեշտակները, մարդիրոսները, սուրբերը, ուրեմն Քրիստոս իր նաև ուժով ներգայությամբ այդ թագավորությունը պիտի պաշտե։ Հիմա ես կանցնեմ 20-րդ գլխում 5 և 6 համարները, որ դարձյալ կգտնեմ, չեմ ուզեր ձեզի մտահոգություն տալ, բայց իրոք կսեմ, իսկապես դժվար համարներ են, մեկն է 5 և 6 համարները 20-րդ գլխում, որովհետև քիչ հետ կմտածեմ ինչու համար դժվար է։ Կգնալ, որ առաջին անգամ նաև լսած եք որոշ արտահայտություններ կամ պիտի լսեք, մնացյալ մերելներեն ոչ ոք կենթանացավ 5-րդ համար 20-րդ գլխում, մերելներեն ոչ ոք կենթանացավ, մինչև լրացավ հազար տարին, ասիգա մերելներու առաջին
հարությունը։ Մենք գիտենք մեկ հարությունը, անորամար գսենք Քրիստոս հարյավի մերելոց, որդնյալ է հարությունը Քրիստոսի, բայց առաջին հարությունը ինչպես պիտի հասկնանք, մերելներեն ոչ ոք չվերակենդանացավ, ուրեմն այստեղ մարմնով մերածները, բայց ոչ թե մարմնով նաև հարություն առնողը կամ առնողները, ինչպես Քրիստոս հարություն առավ, մարմնով մերած, բայց հոգիով այս անգամ բարձրացած Աստուծո քով, այս է առաջին հարությունը, երկրի վրա մարմնով ուրեմն չգենդանացավ, մերած մերած, բայց հոգիով բարձրացավ Աստուծո։ Ուրեմն ասի ինչու գսեմ, որովհետև մարմնով չգենդանացավ, այսինքն հարություն մեկ խոսքով չարավ մերելները մինչև նրանա 1000 տարի։ Կտեսնեք, բավական դժվար է բացատրությունը նաև, և բացատրությունը անգախ անդին նաև ընկալելը այս բոլորը։ Ուրեմն 1000 տարին Քրիստոս իր առաքելությամբ, իր խաչով ծևոմը գաբեց սատանան մինչև երկրորդ քարուսը, այսպիսի նաև մեկնություն կա, մեկնիչներ կան, 1000 տարին Քրիստոսի առաքելության հետ կգաբեն, իսկ առաջին հարությունը նաև մեկնիչներ կան կգաբեն սուրբերու մարմինին հետ, որ սուրբեր իրենց մարմնի գաբանքներեն ծևոմը ազատվեցան, ասիկա նաև առաջին հարության կաղապարն է, և գադարյալ նաև արդարներում, հոգիներում միացուման է Աստուծո տակավորության։ Անգամ երս կարտամ, մնացյալ մերելներեն ոչ ոք կենդանացավ, մինչև լրացավ 1000 տարին, ասիկա մերելներու առաջին հարությունն է։ Հիմա երկրորդը պիտի բացվի, որ երկրորդ հարությունն է, շատ հետաքրքրական է։ Երանելի և սուրբ են անունք, որոնք բաժնեկից են մերելներու առաջին հարության։ Երանելի և սուրբ են, ադոր համար ըսի սուրբերուն հետ կգապվի նաև մինչև Քրիստոսի երկրորդ քալուստը։ Ըստակ է առաջին հարությունը, նորեն գրտնեմ, մարմնով չգենդանացավ, այսինքն անոնք որոնք կամ չգենդանացան, անոնք որոնք հարություն մեկ խոսքով չարին մերելներեն մարմնով, միայն իրենց հոգիները բարձրացան, անոնաբար սուրբեր գսե, որովհետև առաջին հարությունը գերտա նաև սուրբերուն, սուրբերը այս անգամ իրենց մարմիններու գաբանքներեն ազատվեցան, մեկ խոսքով գադարյալ արտարներու հոգիներուն միացան։ Երկրորդ մահը Աստծո վրա իշխանություն չունի, որոնց վրա սուրբերուն, ինչ կնշանակի երկրորդ մահ։ Մենք գիտենք, որ մարդ մեկ անգամ կմեռնի, բայց նայեցեք, տարբեր մահեր կան աշխարի մեջ, ֆիզիկական մահը կա, որ հոգին կբարձրագայի, և մարդիկ կան, որ գաբրին, բայց իրենք մահացած են, երբ որ իրենց անունը խորդակվի, իրենց բադիվը երբ երթա, կտեսնեք հոգիի մահն է, որ շատ ավելի դժվար և զորեղ մահ է։ Ուրեմն այստեղ, երբ որ գսեմ կամ գսենք երկրորդ մահը, պիտի հասկանանք գրագելիչը, այսինքն հավիտենական դանչակը, որովհետև դեղը բացատրություն ուտա, գսե ողջ ողջ սատանան նետվեցավ, և իրեն հետ նաև գործակիցները, այդ ողջ ողջ ոչ թե կենդանի գերբով, այսինքն հավիտենապես պիտի դարաբի, ուրեմն երկրորդ մահ հավիտենական դարաբանք է, գիշեր և ցերեկ չարչարանք է, անոր համար գսե երանի, երանելի և սուրբ են անոնք, որ բաժնեկից են մերելներու առաջին հարության, երկրորդ մահ Աստծո վրա իշխանություն չունի, ասոնք Աստուծո և Քրիստոսի քահանաները պիտի ըլլան, և Քրիստոսի հետ 1000 տարի թակավոր են, երանի այն սուրբերուն, որոնք բաժին պիտի ունենան, երանի և երանելի են, սուրբ են գսե բոլոր անոնք, որոնք բաժին պիտի ունենան, բաժնեկից են մերելներու առաջին հարության, այն սուրբերը, որոնք իրենց
միտքը նաև հարսացավ։ Եկրեն թեպի երկինք մտքով հոգեգանության հարսացան, որպեսի օդի իշխանութ են են, սադանային հերումն ան և անունք աստուծո կովլլան։ Ստագե, իսկ երանի երկս է, այստեղ կխոսի երկրորդ մահվան մասին։ Եվ ինչպես ասի, երկրորդ մահը գրագելիչն է, երկրորդ մահը նաև Թադաստանն է, Աստուծո թադաբարդությունն է, որ այս անգամ չարի իշխանությունը երկյուղ հավատացյալը պիտի չունենա և չարի իշխանությունը աստեցություն պիտի չունենա, որովհետև սուրբերը իրենք այս անգամ պիտի թադեն ուրիշները։ Եվ այսօր համար ուզեմ գարտալ առաջին գորընթացոց 6-րդ գլխում Բողոս Հարակյալի առաջին գորընթացոց 6-րդ գլխում 2-րդ համարը։ Միթե չեք գիտեր, թե Աստուծո ժողովուրդն է, որ պիտի թադե աշխարհը, Աստուծո ժողովուրդ, այսինքն ընդրյալները։ Բողոս Հարակյալ այդպես ասել, ուրիշները պիտի թադե, որովհետև սուրբերը Թադաստանի պիտի չի մտնեն այլևս երկրորդ հարության մեջ, իրենք պիտի թադեն։ Եվ այդ հազար տարին միջոց մնե մինչև Քրիստոս երկրորդ կալուստը, եվ այդ հազար տարվա մեջ սատանան պիտի արձակվի, մոլորեցնե, կայտակեցնե շատեր նաև, հետո բայց թադավարդության վճիրը պիտի դրվի իրեն, և սուրբերը պիտի վայելեն երկրորդ նաև հարությունը, այս անգամ մարմնով ժառանգելու համար արքայություն։ Կտեսնեք, առաջին հարությունը 20-րդ գլխում 5-րդ համարը, իսկ ընդհանուր Թադաստանը մենք պիտի տեսնենք 20-րդ գլխում նաև 11-րդ համարը։ Ես հիմա կուզեմ գարտալ առաջին գորընթացներում 6-րդ գլխում 2-րդ համարը։ Միթե չեք գիտեր, թե Աստուծո ժողովուրդն է, որ պիտի թադե աշխարհը։ Կտեսնեք, ուրեմն հատուկ Աստուծո ժողովուրդ այստեղ Աստուծո քահանաները գսե, որ իրեն հետ պիտի թակավորեն 24 երեցները, սուրբերը, բոլորը։